Բարև ձեզ, այսուհետ Armet.am կայքում մարզային հաշվետվությունների դիտորդը հնարավորություն ունի հաշվետվություններ ֆորմայի օգնությամբ դիտել իր մարզում առկա բոլոր պետպատվեր իրականացնող բուժհաստատությունների կատարած աշխատանքները։ Դա անելու համար հարկավոր է նախ եւ առաջ մուտք գործել հաշվետվություններ ֆորման։ Բացված պատուհանում արտացոլվում են հետեւյալ դաշտերը, որոնց օգնությամբ համապատասխան իրավասություն ունեցող անձը հնարավորություն ունի ընտրելով հաշվետվության տեսակը, ամսաթվային միջակայքը, գեներացնել հաշվետվություն։ Բացի թվարկվածից, առկա են նաև ըստ մակարդակի, տեղակայման, բուժհաստատության, ծառայության սկզբի և ավարտի, այցի տիպի, ախտորոշման, պացիենտի տվյալների, սեռի, սոցխմբի և տարիքի որոնման չափորոշիչներ։ Վերը նշվածից բացի առկա են նաև կատարողականի ճշտման, ՊԱԿ-ի կողմից ճշտման, համավճարով և կասեցված այցերի մասով տեղեկատվության ստացման հնարավորություն։ Հաշվետվություն գեներացնելուց հետո աշխատակիցը հնարավորություն ունի Excel տարբերակով արտահանելու կամ տպելու համապատասխան տվյալները։ Նշենք նաև, որ մարզային ադմինիստրատորը միայն կարող է տեսնել յուրաքանչյուր հաստատության կատարված աշխատանքի հանրագումարը։ Շնորհակալություն։